Աշխատում երկրաշարժից հետո Հռոմի Պապ Հովանես Պողոս II-ի նվիրատվությամբ կառուցվեց Տիրամայր Նարեկ հիվանդանոցը, որը իր սարքավորումների հագեցվածությամբ և որ թերևս ամենագլխավոր անվճար սպասարկմամբ առանձնանում է գործող բոլոր բուժհաստատություններից։ Հիվանդանոցն արդեն 20 տարի է գործում է նույն հիմունքներով։ Կառուցման վայրի ընտրությունը ևս պատահական չէր։ Այն սպասարկում է ինչպես մարզի, այնպես էլ Ջավախքի բնակիչներին։ Ուրեմն անցյալ տարի հիվանդների 35%-ը եղել է Ջավախից։ Եթե 3000 մարդ է բուժվել, դրա 35%-ը ինչքա, 1000-ից ավելի։ Անվճար է, թե ոնց է պետք։ Անվճար հիվանդանոցը բարեգործական սկզբունքով աշխատող անվճար հիվանդանոցը։ Հիվանդանոցի հետ առնչություն ունի Քամիլյաների միաբանությունը, Եպիսկոպոսների Եվրոպական ժողովը և Քամիլյաների միաբանությունը, որոնց միջոցով կատարվում է ֆինանսավորումը։ Հայաստանի կառավարությունը մաս չունի։ Ֆինանսավորման առումով մաս չունի։ Իսկ բուժական օգնության, իհարկե մեթոդական օգնության, իհարկե ունի մասնագիտական առումով։ Տարեկան մի քանի 100,000 եվրո է ծախսում Քամելյան միաբանությունը Տիրամայր Նարեկ հիվանդանոցի սպասարկման համար։ Քամելյան միաբանությունը 40 երկրներում ունի նմանատիպ բժշկական հաստատություններ։ Միաբանության ղեկավար Պադրե Ռենատո Սալվադորեն ասաց, որ Աշոցքում գործող հիվանդանոցը ոչինչով չի զիջում մյուսներին։ Բժշկական այս հաստատությունը ոչ մի բանով պակաս չէ մյուս երկրներում եղած մեր բուժհաստատություններից։ Այս հաստատությունն առաջ է գնացել հատկապես իտալական Կարիտասի և շատ այլ բարերարների շնորհիվ, որպեսզի միշտ կարողանանք հայ հասարակությանը մատուցենք այս ծառայությունն անվճար։ Առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանը, ով հիվանդանոցի շահագործմանը ներկա է եղել որպես առողջապահության փոխնախարար, շրջելով հիվանդանոցում ասաց, որ այն պահպանվել է ճիշտ այնպես, ինչպես 20 տարի առաջ շահագործվել է։ Այն վիճակում, ինչ ես տեսել եմ 20 տարի առաջ բացման օրը, այսօր ձեզ հետ միասին նաև տեսնում եմ։ Սա նշանակում է, որ իսկապես լավ տեր ունեցող հիմնարկները կարող են իրենց մշտական բարվոք վիճակը պահպանեն։ Նախարարը զրուցեց նաև հիվանդների հետ, նրանցից շատերը Ջավախքից էին։ Այնտեղ ոնց է ձեզ հիվանդանոց կա այնտեղ։ Բավական լավ հիվանդանոց ունեն մեծ, բայց կադրի խնդիրն է։ Ռուսների գնալուց հետո նրանց կորպուսներից մեկը սարքեցին հիվանդանոց։ Այնտեղ մասնագետների խնդիր ունեք։ Պարզվում է Աշոցքի հիվանդանոցի մասին Ջավախքում լավ տեղյակ են։ Հիվանդանոցի մասին ես լսել եմ մեր գյուղից շատերն են եղել էստեղ։ Ես ուզում էի գնալ ուրիշտեղ բուժվելու, բայց ինձ նրանք խորհուրդ տվին մենակ այստեղ գալ։ Դե պապաս ստեղ վիրահատվել էր, գիտենք, որ լավ մասնագետներ կա։ Այսինքն հիվանդանոցի մասին ամբողջ Ջավախքը ստեղության գիտի։ Ամբողջ Ջավախքը համարյա ստեղ։